Իրականում բոլորս էլ գիտենք, որ հակահայ տրամադրությունները շարունակվում են Ադրբեջանում եւ կրթական ոլորտում շարունակվում է հայերի հանդեպ ատելության խոսքի տարածումը։ Մենք դա լսում ենք նաև բարձրաստիճան պաշտոնյաներից, հենց Ադրբեջանի նախագահի կողմից էլ։ Լսում ենք, որ կոչ է անում իր ժողովրդին վերադառնալու ենք մեր հայրենական պապենական տարածքներ, այսինքն այս կոմունիկատորները եկել են եւ մեզ ուզում են համոզել, թե պարոն Հաջիևը, որի անունը այնքան գորովանքով են տալիս, կարծես ասեն հայրիկ, կամ այնպես են ասում մեր Ադրբեջանի գործընկերները, կարծես ասեն մեր արյունակից եղբայրները, ուզում են համոզել, թե նա նման ուղերձ է հղել հայ ժողովրդին։ Միթե պարոն Հաջիևը ցանկություն ունենալու դեպքում չէր կարող ավելի բարձր ատյաններից հնչեցնել այդ խոսքը։ Այսինքն ինչ է նշանակում, որ տեղեկատվական փուչիկ է, քարոզչական փուչիկ է, իրականում այլ է, այսինքն ինչ, իրականում ադրբեջանցիները եւ հայերը պատրաստ են համակեցության, համակեցությունը դա գնացել այդպես է ներկայացրել են հենց Հաջիևներին, նույն ադրբեջանցիներին, թե դուք մի նայեք ինչ են գրում լրատվամիջոցները եւ այլն, իրականում այլ է իրական կյանքում ժողովուրդը հավատում է, որ խաղաղություն է, չի բացառվում, որ դա էլ ասել են։ Նրանցից մեկն ասաց, չեմ հիշում կոնկրետով էր, որ պարոն Հաջիևն ասել է ժողովրդի մոտ դիվիդենդներ հավաքեք, որպեսզի իրենց մաշկի վրա զգան խաղաղություն է գալիս, բայց դա դեռ չի նշանակում, որ իրենք խաղաղություն են ուզում բերել հայ ժողովրդին, պարզապես այստեղ պետք է տրամադրություն տարածել, ամբողջ նպատակն այն է, որ հայ ժողովուրդը հավատա դրան, միգուցե հավատալով նա կկորցնի իր ինքնապաշտպանական բնազդը, որ իմանա դիմացինը բորենի է եւ ուզում է իրեն խժռել եւ չդիմի որևէ պաշտպանության, լուրջ չվերաբերվի իր բանակին, զինվելուն եւ ավելի հեշտ պարտության մատնեն հայ ժողովրդին։